Գիտեք, եթե հիմա Անդրանիկ Մանուկյանի որդին էր այստեղ նստած եւ Տողանյանի որդին նստած չէր կամ Ռուբեն Սադոյանի, ես դրանում կամ այդ դեսպանները ոչ մի մեղք չունեն, ես էլ իմ ելույթը չեմ կարող կառուցել նկատի առնելով, թե ում որդին է նստած ազգային ժողովի դահլիճում եւ իմ ելույթները չեմ կարող պայմանավորել եւ ծրագրել ինչ որ մեկի որդու կամ խմբակցության խնամիական հարաբերությունների եւ մնացածի առումով։ Այստեղ ասած կարճ կապը եւ դուրը շրջկաստերը։ Ինչ գիտեմ ինքը ինչ ասաց, ես իմ տեքստը կարդացի, իմ ելույթը ունեցա եւ կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է։